ես ճիշտ ասած, երբ որ այդ հարցը տարբեր ուրեմն ձևաչափերով ու դրսևորումներով ինձ տրվեց, ասեցի, որ մեկնաբանություն չեմ անի, ես կարծում եմ, որ ասենք յուրաքանչյուրը Հայկ Մարությանի ասացի մեջ փորձեց գտնել այն, ինչ ինքը կարող է օգտագործել Հայկ Մարությանի դեմ, ես գտնում եմ, որ դրա կարիքը ընդհանրապես չկա, մարդ է, արել է արտահայտություն, մեկի համար այն ընկալելի կլինի, մեկի համար ոչ, չեմ ուզում ասենք, թե բան, կարծում եմ, որևէ ինչ-որ արտառոզման չի կատարվել այսօր Հայաստանում, որ այսինք դառնալ այնպես ինչ-որ բուրըն քննարկումների ու սևեր սպիտակներ բաժանում տարանջատում պարում։ Եկեք սենց ասեմ, յուրաքանչյուր մարդ կարող է իր համար վերցնել որոշակի ներկապնակ եւ բոլորին ասենք թե ձևավորել ըստ իր կամքի ու ճաշակի։ Եկեք մի բան նկատի ունենանք, մենք ապրում ենք մի երկրում, որտեղ բոլորս ուզում ենք լինի խոսքի ազատություն, հետո ինձ որ մի խոսք ենք լսում, բոլորս ուզում ենք կարճենք այդ խոսքից։ Յուրաքանչյուր տեսակետ ապրելու իրավունք ունի, կյանքի իրավունք ունի։ Պարոն Զուգարդյան, Վիգեն Սարգսյանը նշում է, որ հաստատ այդ պիչ բաժանումները սևերի եւ սպիտակների, նաեւ այդ մեր դեմ խաղ չկա արտահայտությունը, վիրավորական էր նաեւ ընտրաշավի մասնակցող ուժերի համար, դուք օրինակ վիրավորվել եք։ Ես կարծում եմ, Վիգեն Սարգսյանը պետք է խոսի իր անունից եւ յուրաքանչյուր ոք պետք է խոսի իր անունից, եկեք այսպես ուրեմն սա ձևակերպենք։ Նախ եւ առաջ ես չեմ կարծում, որ Հայկ Մարությանը ուզեցել է որևէ մեկին վիրավորել։ Համարթի իր պատկերացումների շրջանակում ինչ որ ձևակերպում է փորձել գտնել, միգուցե մեկի համար հաջող, մյուսի համար անհաջող, դա իր իրավունքն է էլի եմ ասում, բայց փորձել դա դարձնել ինչ որ առանցքային, ասենք թե բան, եւ հենվելով դրա վրա փորձել, ասենք թե Հայկ Մարությանի հետ պայքար կա մի արաբական այսպիսի ասացվածք, ուրեմն ամուսինը կնոջը ասում է կին, քո մոտ երկար լեզու է, բնականաբար նկատի ունենալով, որ կինը ինչ-որ շատ է խոսում։ Հիմա կինը շուռ է գալիս, ասում է, գիտես, քո մոտ էլ երկար քիթ է, ընդհանրապես դրանք իրար հետ կապ չունեն, այսինքն ես ուզում եմ ասեմ, որ մեզ սպասվում է նախընտրական մրցակցություն և ըստ էության պետք է մրցակցել այն հատվածում ու այն հարթության վրա, որը վերաբերում է ընտրությունների, եւ ոչ թե ինչ-որ մեկի արտահայտած այս կամ այն հաջող կամ անհաջող, ընդունելի կամ անկալելի կամ ոչ մտքի շուրջ։ Պարոն Զուրաբյան, որոշակի ուսումնասիրություն արեմ եք այս պահի դրությամբ ձեր հնարավորությունը ինչպես է գնահատում։ Ուսումնասիրություն պետք չի, ուսումնասիրություն պետք չի անել, իհարկե ինչ-որ բաներ արվում են, ես կարծում եմ, որ ինձ համար նպաստավոր վիճակ է, որովհետև ներկայացված թեկնածուները լինելով շատ լավ մարդիկ, նորմալ, հիմնականում ընկալելի ու ընդունելի հասարակության կողմից, մի հարցում ասենք ունեն ինչ-որ բանի պակաս, այն է այդ ոլորտում աշխատանքի, ասենք թե կյանքի բերումով այնպես է ստացվել, որ ես այդ ոլորտում աշխատել եմ, ղեկավարել եմ դրա կարևորագույն ստորաբաժանումներից մեկը, շատ լավ գիտեմ տեղական ինքնակառավարումը, ինքս Հայաստանում երևի թե առաջինը ներկայացրել եմ Հայաստանը, ասենք ուրեմն միջազգային հարթակներում, նկատի ունեմ Ստրասբուրգում կայանալիք, ասենք այդ տեղական ինքնակառավարման եւ ռեգիոնալ ինքնակառավարման ուրեմն կոնգրեսում, քաջածանոթ եմ թեմային, գիտեմ ինչ անել, գիտեմ ինչ է պետք Երևանին, գիտեմ ճանապարհները անելու, դրա համար ես ասենք ներկայանում եմ հանրությանը, հանրությունը որոշելու է ում տալ ձայն, կգտնի, որ պետք է ասենք վստահել մարդու, որի փորձը բավարար չէ, բայց դրական ազնվորությունը, դա մեր հասարակության որոշումն է, կգտնի, որ պետք է մարդ, որը որ ասենք գիտի խնդիրը, գիտի դրա լուծումները, ձայն կտա ինձ, ես կարծում եմ շատերը կլինեն, որ ինձ ձայն կտան։ Հնարավոր է ինչ-որ փուլում կնես, հնարավոր ինչ-որ փուլում որոշեք աջակցել ուժերից մեկին ինքնաբավ։ Ես ճիշտն ասած ասում եմ հետևյալը, ես մասնակցում եմ այս ընտրություններին միայն ու միայն մեկ նպատակով, հաղթելու համար, ընդ որում հաղթելու համար հենց առաջին փուլում։